Էդուարդ Շարմազանովն է։ Պարոն Շարմազանով, սկսենք մեր զրույցը վերջին քաղաքական իրողություններից, ավելի ճիշտ բռնոցիներից։ Հերթական, այսպես, թիրախը իշխանությունների Գագիկ Ծառուկյանն է եւ այդ մասին Փաշինյան ինքը չի թաքցնում։ Վեպազրույցներից մեկում նշել է, որ նույնիսկ հրահանգը ամբողջությամբ չի կատարվել, թե չի կատարվել, ինչ-որ այսպիսի արտահայտություն։ Ի վերջո, ինչ են ուզում Ծառուկյանից։ Միայն Ծառուկյանից չէ։ Տարուկես առաջ Ալիևը հայտարարություն է արել եւ նշել է, որ Հայաստանում իր բնորոշմամբ ռևանշիստական ուժերին պետք է վերջ տրվի եւ նաեւ Հայաստանի իշխանություններին կոչ է արել կամ այդ հարցը լուծել, կամ էլ ինքը կլուծի։ Բացեք Ալիևի հարցազրույցները, նայեք։ Հայաստանում այն ինչ որ կատարվում է, պետք է նայենք Ադրբեջանում ու Թուրքիայում մի քանի ամիս առաջ դրա մասին ինչ են ասել։ Հիմա ակնհայտ է, որ այդ ռևանշիստական ուժերի մեջ մտնում են բոլոր այն ուժերը կամ այն գործիչները, ում համար անկախության հռչակագիրը բացարձակ արժեք է, ում համար Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը բացարձակ արժեք է, ում համար Արցախի հայկականությունը, ինքնորոշման իրավունքի իրացումը դրանք ՄԱԿ-ի կարևորագույն դրույթներ են, ում համար ցեղասպանության միջազգային ճանաչումն ու Հայ դատը դրանք մարդու իրավունքների պաշտպանության ու հումանիստական կարևոր դրույթներ են, եւ բնականաբար բոլոր նրանք, ովքեր որ չեն տեղավորվում Հայաստանի վիլայեթացման խաղաքարտի մեջ, հռչակվում են Ալիևի կողմից ռևանշիստներ, ստեղի իշխանությունների կողմից մեկը եռագլուխ, մեկը քառագլուխ, մեկը նախկին, մեկը չգիտեմ ինչ, մեկը շպիոն, տենց, ասինքն զարմանալու բան չկա, որովհետև ես ասել եմ, 21 թվականի ընտրություններին Փաշինյանը մի բան ասում էր, հետո լրիվ այլ բան արեց։ 21 թվականին ինքը ասում էր Արցախի անջատում հանուն փրկության, Շուշիի Հադրութի դեօկուպացիա, եւ այնուհետեւ մի տարի հետո գնաց ճանաչեց Պրագայում Արցախն Ադրբեջանի մաս։ Հիմա ինքը ոչ մի բան չի թաքցնում։ Ինքը ամբողջ ընտրարշավի ընթացքում ասել է՝ կզստելու եմ, սատկացնելու եմ, բռնելու եմ, բոմժ եմ սարքելու ու տենց շարունակ։ Մանավանդ այս ամենը իրականացվում է միջազգային արևմտյան կառույցների ոչ թե լուռ համաձայնությամբ, այլ բանի, ծափահարությունների ներքո։ Պարոն Շարմազանով, թեև ես նշեցի միայն Ծառուկյանի դրվագը, ամեն դեպքում նաև Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանն է ձերբակալված, Ավետիք կալանավորված, պարոն Չալաբյանը եւ այլն, եւ այլն։ Ամեն դեպքում Ծառուկյանի դրվագը նրանով է հետաքրքիր, որ շարունակ ներդրումներից է խոսում իշխանությունը, սեփականության, նաև Սամվել Կարապետյան։ Ինչու են փակում պատմության մեջ ամենամեծ մեցենատն ո՞վ է։ Սամվել Կարապետյան, ինչի Սամվել Կարապետյանի կարելի է երկու բառի համար անել, դա ինչա ներդրումային միջավայրը։ Ամբողջ ԵԱՏՄ-ի հետ, Ռուսաստանի հետ հարաբերությունների փչացրեց, տնտեսական կոլապսը, բայց այս մարդիկ մի նպատակ ունեն, ասել եմ, 18 թվականին Բոլտոնն ասել է պատմական կաղապարներից հրաժարվեք, այդ պատմական կաղապարներից հրաժարվելը լրիվ նոր գիծ գնալն է դեպի թուրք նատոական կամ արևմուտք, ոնց ուզում եք հասկացեք։ Հիմա գինը էդ է, գինը իր աթոռն է, իր աթոռն է, ինքը համոզված է, որ ռուսական ազդեցությունը թուլացնելով ինքը բերում է ինքնիշխանություն, բայց իրականում ինքը բերում է թուրքական վիլայեթացում, որովհետև ինքնիշխանությունից խոսում է, բայց ավելի է մեծացնում Հայաստանի կախվածությունը հենց Թուրքիայից ու Ադրբեջանից եւ Արևմուտքից։ Պարոն Շարմազանով, հիմա ասում են հավասարության գծեր են փորձում տանել նախկին իշխանությունների գործունեության եւ այս իշխանությունների գործունեության միջեւ, հատկապես Ծառուկյանի դրվագով, ինչով եք պայմանավորում, որն է նպատակը, ինչու են ամեն գնով հավասարեցնում եւ այդ կարմիր գծերը, եթե նախկին իշխանությունները անցել։ Ես այդ մարդկանց հիվանդ երևակայության մասին ինչ ասեմ։ Այսինքն ոնց կարելի է Հանրապետական կուսակցության, Ծառուկյան քաղաքական բանավեճը եւ այսօրվա այս խայտառակ վիճակը նույնականացնել։ Իհարկե, հա, 15 թվականին եղել է, շատ խիստ բանավեճ ա եղել, մենք շատ խիստ քննադատական խոսք ենք ասել, միգուցե որոշ դեպքերում նաև էմոցիոնալ, բայց ինչա, մենք այդ մարդու տուն ենք մտել, տենց մասկեքով տուն են մտել, պարկացրել են, տենց ընտանիքի նկատմամբ տենց վիճակ, առյուծ ենք վեկալել տարել, ասինքն ի՞նչն ենք ընջի հետ համեմատում, էլի։ Ի՞նչն ենք ընջի հետ համեմատում։ Եվ բոլոր այն մարդիկ, անկախ նրանից իրանք քաղաքական թե հասարակական թե լրատվական դերակատարներին, ուզում ասեմ, ժողովուրդ, տենց լավ եք, իսկ ոնց կարելի է նույն բանը համեմատել։ Հա, մենք Ծառուկյանն էլ ժամանակին եղել ենք քաղաքական իր թիմի հետ, քաղաքական ընդդիմախոսներ շատ խիստ, Բայց մենք այդ անձնական դաշտ մտել ենք, մենք ընտանիք մտել ենք, մենք տես բան արել ենք, որ մարդու 93 տարեկան մերը վատանա, առողջություն տիկին Ռոզային նախ առաջին հերթին, եւ ինչ ասեմ, կամ մենք կարմիր գծել հատել ենք, ինչի մասին է խոսքը։ Իհարկե եղել է, հա, 15 թվականը դա, բայց բերեն համեմատեն, դա նույն բանն է, ոնց որ Արցախի այսօրվա հայաթափումը հանձնեն համեմատեն 16 թվականի 400 հեկտարի հետ։ Նույն բանն է։ Հասկանալի, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Hello. Hello.